Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ. Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту, делаю разные амулеты, талисманы, обереги. Для каждого человека отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я и людей принимаю у себя в доме. Если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի ես մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ պատասխանում եմ ձեզ հետաքրքրող հարցերին, որպեսզի ձեր հարցերին պատասխանեմ, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք, որ ոլորտին է վերաբերվում ձեր հարցը՝ անձնական, գործնական, ֆինանսական։ Կարող եք նաև գրել ձեզ հետաքրքրող ձեր բիոէներգետիկ դաշտի մասին, ցանկանում եք իմանաք, կա նեգատիվ էներգիա, թուղթուգիր, անեծք, ես այդ հարցերին նույնպես պատասխանում եմ։ Եթե զգացի, որ ձեր խնդիրը կապված է հենց նեգատիվի առկայությունից, ես դա նույնպես, սիրելիներս, կբարձրաձայնեմ։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они русскоязычные люди, разговаривают и понимают только русский. Вы тоже можете давать ваши вопросы на русском языке. Я с большим удовольствием отвечу и на ваши вопросы. Դուք էլ որպեսզի ակտիվ լինեք, ուղարկեք ձեր նվերները, ուղարկեք ձեր լայքերը, որպեսզի մեր միջև լինի էներգիայի փոխակերպում։ Ակտիվ եղեք, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով իմ կատարած աշխատանքի դիմաց կլինի նաև, սիրելիներս, փոխհատուցում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Թերմինե, 39 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք, ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերմինեի համար։ Թերմինե, 39 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Թերմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք։ Կա անձնական խնդիրներ, կա ֆինանսական խնդիրներ, կա նաև առողջական խնդիրներ։ Գիտեք ինչ, ոնց որ կանգնած լինեք, առաջ չեք գնում, նույնիսկ կանգնած չեք, ընդհակառակը, սիրելի Թերմինե, ձեր վազքի դիմաց ոչ մի արդյունք չկա, անընդհատ հետընթացներ է գրանցվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կտիրի հաջողություն, կտիրի երջանկություն։ Այժմ քո ձեր կյանքի բոլոր ոլորտներում, սիրելի Թերմինե, քաոս է։ Լուսինե, 31 տարեկան, ընդհանուր։ Լուսինե, 31 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը Այո, այո, ես թուղթուգիր մաքրում եմ։ Ես թուղթուգիր մաքրում եմ, անեծք մաքրում եմ, հիվանդների հետ աշխատում եմ։ Այո, դուք կարող եք նաև, սիրելիներս, ինձ դիմեք։ Լուսինե, 31 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Սիրելի Լուսինե, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա սիրային մագիա, ձեր անձնականը փակված է, չկա անձնական, անձնականը ձեզանից փախնում է, անձնականը քանդված է։ Սա հատուկ գործողություն է կատարված ձեր վրա, սիրելի Լուսինե, որպեսզի դուք ունենաք անձնական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Լուսինե, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի հաջողություն։ Ճիշտ է, մագիան ձեր անձնական ոլորտի վրա է կատարված, բայց ինքը ձեր կյանքի բոլոր ուղիների վրա էլ ազդում է, ձեր կյանքի բոլոր ոլորտների վրա էլ ազդում է։ Անուշ, 28 տարեկան, անձնական։ Անուշ, 28 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անուշ, ձեր անձնական ոլորտում։ Կա պրոբլեմներ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, դուք շատ եք նեղված, սիրելի Անուշ։ Ձեր անձնական ոլորտում այնպիսի խնդիրներ է, որ չեք կարողանում դուք այդ խնդիրները լուծել։ Ոնց որ ձեր անձնականը չի ստացվում, սիրելի Անուշ։ Գիտեք ինչ, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ճիշտ է, խնդիրներ կան, բայց դրանք լուծվող են, դրանք լուծվող են։ Դա կապված չէ նեգատիվից, սիրելի Անուշ, դրանք լուծվող են։ Ուղղակի որոշակի համբերություն, որոշակի ժամանակ և ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ կլինի հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Հասմիկ, 38 տարեկան, ընդհանուր։ Հասմիկ, 38 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, խնդիրներ կան բոլոր կյանքի ոլորտներում, հատկապես ցույց տվեց շատ ֆինանսական խնդիրներ, պրոբլեմներ, ոնց որ ձեր մեկը երկուս չի տանում, սիրելի Հասմիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա բացասական էներգետիկա, որը փակում է ձեր և անձնական ոլորտը, և գործնական ոլորտը։ Դուք ոնց որ ձեր տեղը չեք գտնում, խնդիրներ, խնդիրներ, ձեր չորս կողմը ոչ մի ավարտ հասցրած գործողություն չկա, ամեն ինչ թերի է, ամեն ինչ կիսատ է, ինչ որ թերի է, դա էլ ձեզ չի բավականացնում, որպեսզի ձեր կյանքի մեջ ամեն ինչ լինի լիարժեք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ կլինի հաջողություն։ Բարև ձեզ։ Անուշ, 28 տարեկան։ Տեսնենք ինչ խորհուրդ է տալիս մեր սիրելի Անուշին տիեզերքը։ Անուշ, 28 տարեկան։ Կա խնդիրներ և աշխատանքային ոլորտում, և փաստաթղթերի հետ, և հնարավոր է իրավական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Անուշ, ճիշտ է, խնդիրներ կան և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակ։ Եթե նույնիսկ կա պրոբլեմ, դուք այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ։ Վաղո 35 տարեկան, ընդհանուր։ Վաղո 35 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Վաղո, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի հաջողություն։ Շատ մեծ պրոբլեմների առաջ կկանգնեք, սիրելի Վաղո, եթե դուք այս նեգատիվը ձեր վրայից չմաքրեք։ Մերի 38 տարեկան։ Փոփոխություն կլինի ձեր աշխատանքային ոլորտում, թե ոչ։ Մերի, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Այո, սիրելի Մերի, փոփոխություն կլինի և փոփոխությունն էլ լինելու է ի օգուտ ձեզ։ Ինչ երազանք որ ունեք կապված այդ աշխատանքի, աշխատանքային ոլորտի, աշխատավարձի հետ կապված, այո, դրանք կատարվեն, փոփոխություն կլինի և փոփոխությունը կլինի ի օգուտ ձեզ։ Ընդհանրապես, սիրելի Մերի, ցույց է տալիս, որ ձեր կյանքի մեջ առաջընթաց է լինելու, ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Խաչիկ, 20 տարեկան, երբ միացում կլինի։ Խաչիկ, 20 տարեկան։ Ընդհանրապես միացում կլինի և շատ մոտ ժամանակահատվածում միացում կլինի, սիրելի Խաչիկ։ Դուք կգտնեք այն, ինչ որ կորցրել եք, միացում կլինի։ Մարիամ, 24 տարեկան, անձնական։ Մարիամ, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Մարիամ, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Ձեր անձնականը ամբողջովին փակված է, քանդված է, ինչին ձեռք եք տալիս, դա քանդվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, մաքրեք այս նեգատիվը ձեր վրայից, սիրելի Մարիամ, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Քանի այս մագիան կա ձեր կյանքի բոլոր ոլորտներում, խնդիրները քանի գնան, այնքան կշատանան։ Աննա, 18 տարեկան, կընդունվի համալսարան, թե ոչ։ Աննա, 18 տարեկան, կընդունվի համալսարան, թե ոչ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Այո, սիրելի Աննա, դուք կընդունվեք համալսարան, ընդհանրապես ձեր կյանքի բոլոր ոլորտներում ցույց է տալիս հաջողություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Աննա, դա կկատարվի։ Այո, դուք համալսարան կընդունվեք։ Ապրես։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սահակ Մարիամ, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սահակի Մարիամի համար։ Սահակ Մարիամ։ Կա խնդիրներ, սիրելի Սահակ, սիրելի Մարիամ, կա դժվարություններ, սիրելի Սահակ, սիրելի Մարիամ, ձեր խնդիրները, ձեր դժվարությունները վրա, դա նեգատիվի արդյունք է։ Ձեր վրա կա թուղթուգես, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով, քանի գնա, ձեր մոտ պրոբլեմները, խնդիրները ավելի կշատանան։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Եթե չմաքրվեք, պրոբլեմները ավելի կվատանան, չեք կարողանա այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվել։ Աննա, 44 տարեկան, անձնական։ Աննա, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա մագիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, սիրելի Աննա։ Ամբողջովին ամեն ինչ փակված է, ոչ անձնական կա, ոչ գործնական կա, կա նաև առողջական խնդիրներ, եթե հիմա չկա, հետագայում դա ավելի կլինի, ավելի կբարդանա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Լսվում է ձայնս, սիրելիներս։ Իրինա, 28 տարեկան, գործնական։ Շնորհակալ եմ, Իրինա, 28 տարեկան, գործնական։ Կա խնդիրներ, սիրելի Իրինա, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Սիրելի Իրինա, ձեր գործնական խնդիրները, ձեր ֆինանսական խնդիրները, ձեր անձնական խնդիրները նեգատիվի արդյունք է։ Դուք ցանկանում եք այդ իրավիճակից դուրս գալ, բայց չեք կարողանում, որովհետև չեք կարողանում, դա ձեր ուժերից վեր է։ Այս նեգատիվը փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր գործնականը։ Ինչի ձեռ եք տալիս, ինքը չի ստացվում, ինքը քանդվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սա մաքրեք, որպեսզի ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի հաջողություն, լինի հաջողություն, սիրելիս։ Հովսեփ, 41 տարեկան, անձնական։ Հովսեփ, 41 տարեկան, անձնական։ Սիրելի Հովսեփ, ձեր անձնականը փակված է։ Ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա մագիա, փակված է, չկա անձնական, ամբողջովին քանդված է, սիրելի Հովսեփ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս մագիան ձեր վրայից մաքրեք, նոր լինի անձնական, չկա անձնական, քանդված բուն է, սիրելի Հովսեփ, չկա անձնական։ Սոնա, 18 տարեկան, կընդունվեք համալսարան, թե ոչ։ Սոնա, 18 տարեկան, կընդունեք համալսարան, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոնայի համար։ Կընդունվեք համալսարան, թե ոչ։ Այո, սիրելի Սոնա, դուք համալսարան կընդունվեք, դուք համալսարան կընդունվեք։ Սմբատ, 51 տարեկան, ինչ է սպասվում գործնական ոլորտում։ Սմբատ, 51 տարեկան, ինչ է սպասվում գործնական ոլորտում։ Սիրելի Սմբատ, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ձեր գործնական ոլորտում լինելու է պրոբլեմ։ Ընդհանրապես դուք ինչ-ինչ ձեռ եք տալիս, դա քանդվում է։ Ոչ թե ձեզ պլյուսներ է բերում, այլ ձեզ բերում է մինուսներ, ձեզ բերում է խնդիրներ, ձեզ բերում է պրոբլեմներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի լինի հաջողություն, չկա հաջողություն։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Օվսաննա, Արման, հանդիպում կլինի, թե ոչ։ Օվսաննա, Աննա, հանդիպում կլինի, թե ոչ։ Այո, սիրելի Օվսաննա, այո, սիրելի Օվսաննա, Արման, այո, հանդիպում կլինի, հանդիպում կլինի։ Թամարա, Տիգրան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թամարայի Տիգրանի համար։ Թամարա, Տիգրան, անձնական։ Սիրելի Թամարա, սիրելի Տիգրան, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս հաղթանակներ։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լիանա, 39 տարեկան, անձնական։ Լիանա, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Լիանա, անձնական։ Սիրելի Լիաննա, ձեր անձնական ոլորտում հաղթանակներ, հաջողություն, եթե նույնիսկ կա պրոբլեմներ, դուք այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ բացվելու է հաղթանակների ճանապարհ։ Սեդրակ Մերի, երեխա կլինի թե ոչ։ Սեդրակ Մերի, բալիկ կլինի թե ոչ։ Սիրելի Սեդրակ, սիրելի Մերի, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա թուղթոգիր, որի պատճառով չի լինում հղիություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս թուղթոգիրը, այս անեծքը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի բալիկ։ Քանի այս նեգատիվը կա, չի լինի բալիկ։ Արթուր 30 տարեկան։ Ինչ է սպասվում։ Արթուր 30 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Սիրելի Արթուր, հաջողություն է սպասվում, երջանկություն է սպասվում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում հաղթանակներ։ Եթե կա խնդիրներ, սիրելի Արթուր, դուք այդ խնդիրներից ազատվում եք, ձերբազատվում եք, հաջողություն է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Եթե խնդիրներ կա պետական դռների հետ կապված, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս հաղթանակով։ Վարազդատ 40 տարեկան ընդհանուր։ Վարազդատ 40 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարազդատի համար։ Վարազդատ 40 տարեկան ընդհանուր։ Սիրելի Վարազդատ, ցույց է տալիս հաջողություն, հատկապես ձեր ֆինանսական ոլորտում, բայց ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ էլ կա, պրոբլեմներ էլ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից կարողանալու եք դուրս գալ։ Հատկապես ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Հովհաննես, 32 տարեկան, ձեր թղթերը կլինեն, թե ոչ։ Սիրելի Հովհաննես, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով ձեր թղթերը չեն լինի, որպեսզի ձեր թղթերը լինի, որպեսզի ձեր փաստաթղթերը լինի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր փաստաթղթերի, փաստաթղթական խնդիրները, թղթաբանությունը լուծվի։ Քանի այս նեգատիվը կա, չի լինի ձեր թղթերը, սիրելի Հովհաննես։ Մարինա, 50 տարեկան, ընդհանուր։ Մարինա, 50 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մարինայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մարինա, ֆինանսական խնդիրներ, պարտքեր, վարկեր, աշխատանքային ոլորտի հետ կապված խնդիրներ, կա նաև ձեր անձնական ոլորտի հետ կապված խնդիրներ։ Սիրելի Մարինա, ձեր վրա, ձեր հայրական ազգի վրա կա անեծք, փակված է ձեր հաջողության ճանապարհը, հաջողություն չկա, վազում եք, վազում, արդյունք չկա, ոնց որ դատարկության մեջ նստած լինեք, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի դուք կյանքի մեջ ուրախանաք, ժպտաք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր այս հայրական ազգի նեգատիվից ձերբազատվեք, որպեսզի լինի հաջողություն։ Եթե դուք չձերբազատվեք, քանի գնա ավելի կվատանա, ավելի քաոսը կշատանա։ Տիգրան, 45 տարեկան, անձնական։ Տիգրան, 45 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ ձեր խոսքերի համար։ Տիգրան, 45 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տիգրան, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Սիրելի Տիգրան, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս երկար սպասված հաղթանակ, հաջողություն։ Եթե կա նույնիսկ խնդիր, կա պրոբլեմ, դուք այդ պրոբլեմից դուրս եք գալիս, ձեր անձնական ոլորտում մտնելու է երջանկություն, մտնելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Տիգրան, ձեր անձնական ոլորտում, դա կատարվելու է։ Վիկտորիա, 34 տարեկան, անձնական։ Վիկտորիա, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիկտորիայի համար։ Սիրելի Վիկտորիա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում։ Ձեր կյանքի մեջ բացվում է հաջողության ժամանակահատված, սիրելի Վիկտորիա, հաղթանակների ժամանակահատված։ Ձեր երազանքը կատարվում է, ձեր երկար սպասված երազանքը կատարվում է։ Արմինե, 29 տարեկան, վաղը պետք է գնաք բժշկի, ինչ կլինի։ Արմինե, 29 տարեկան։ Տեսնենք ինչ իրավիճակ է լինելու մեր սիրելի Արմինեի առողջական ոլորտում։ Արմինե, 29 տարեկան։ Սիրելի Արմինե, ապաքինում է ցույց տալիս, լավացում է ցույց տալիս, լավ արդյունք է ցույց տալիս, լավ բժիշկ է ցույց տալիս, լավ ճիշտ ախտորոշում է ցույց տալիս, դուք այդ առողջական խնդրից ձերբազատվելու եք։ Արո, 19 տարեկան։ Արո, 19 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Արո, ձեր անձնական ոլորտում, կա և խնդիրներ ձեր ֆինանսական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Արո, ձեր մոտ տարօրինակ վախի իրաշրջան է, ոնց որ դուք ձեր ուժերին չեք հավատում, վախենում եք, ոնց որ բանի մեջ ընկած եք, տարօրինակ վախի, ձեր ուժին չեք հավատում, ձեր կարողություններին չեք հավատում, բայց ցույց է տալիս, որ որոշակի ժամանակ հետո ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Ուղղակի դուք պետք է այդ տարօրինակ վախը, այդ տարօրինակ դեպրեսիվ մտքերը ձեր վրայից հաղթահարեք։ Ձեզ կա և անձնական հաջողություն, կա և գործնական հաջողություն։ Ուղղակի որոշակի ժամանակ է պետք, նաև աշխատասիրություն։ Քնած վիճակից զարթնեք ու հաջողություն կլինի։ Սյուզաննա, 39 տարեկան, ինչ կլինի անձնականում։ Սյուզաննա, 39 տարեկան, ինչ կլինի անձնականում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզաննայի համար։ Սյուզաննա։ Սիրելի Սյուզաննա, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, փակված է ձեր հակառակ սեռի հետ կապված հարաբերությունը։ Չկա անձնական, եթե նույնիսկ կա էլ, դա քանդված է, դա թերի է, դա կիսատ է։ Սիրելի Սյուզաննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս կապը, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի անձնական։ Քանի այս կախարդանքը կա, չի լինի, քանդվում է ամբողջովին, սիրելի Սյուզաննա։ Արևիկ, 54 տարեկան, ձեր առողջականը ինչ իրավիճակի մեջ է։ Արևիկ, 54 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արևիկի համար։ Արևիկ, 54 տարեկան, առողջական։ Սիրելի Արևիկ, լավացում է ցույց տալիս, առողջացում է ցույց տալիս, իհարկե դիմեք բուժհիմնարկություններին, առողջացում, լավացում է ցույց տալիս, ապաքինում է ցույց տալիս։ Ռուզաննա, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Ռուզաննա։ Սիրելի Ռուզաննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Դրա պատճառով ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ, խնդիրներ, պրոբլեմներ։ Դուք մեր խնդիրից դուրս չեկած, գնում եք մյուս խնդիրի մեջը։ Սիրելի Ռուզաննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր կյանքի որակական հատկությունները լավանան։ Ձեր կյանքի որակական հատկությունները ամբողջովին մինուս են, հատկություններ չկան։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի երանգ, լույս մտնի ձեր կյանքի մեջ։ Էլիզա, 34 տարեկան, անձնական։ Էլիզա, 34 տարեկան, անձնական։ Փակված է ոնց որ ձեր անձնականը, սիրելի Էլիզա, և ֆինանսական խնդիրներ կան, ընդհատ ոնց որ ուրիշի ձեռքին եք նայում։ Գիտեք ինչ, սիրելի Էլիզա, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում մտնելու է հաջողության ժամանակահատված։ Մտնելու է հաջողության ժամանակահատված, խնդիրը, պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ սպասվում է երջանկություն և հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր սրտիկների համար։ Սամվել, 56 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Սամվել, 56 տարեկան։ Սիրելի Սամվել, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա անեծք։ Քանդված է ձեր կյանքի բոլոր ոլորտները, ամեն ինչ թերի, ամեն ինչ կիսատ, դատարկություն, խնդիրներ, պրոբլեմներ, անգույն ժամանակահատված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի հաջողություն։ Քան դուք ինչին ձեռք տալիս եք, դա քանդվում է, սիրելի Սամվել։ Ինչին ձեռք եք տալիս, դա քանդվում է։ Հնարավոր է և առողջական խնդիրներ, հնարավոր է պետական, իրավական, ֆինանսական դռների հետ խնդիրներ, պրոբլեմներ։ Աննա, 38 տարեկան, անձնական։ Աննա, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր անձնական ոլորտում մտնում է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր ու պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է մտնում ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Հաջողություններ, հաղթանակներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Զարուհի, 42 տարեկան, անձնական։ Զարուհի, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Զարուհի, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, եթե նույնիսկ խնդիր, պրոբլեմ կա, որը ձեզ պրոբլեմի առաջ է կանգնեցրել, դուք այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվում եք։ Ձեր կյանքի անձնական ոլորտում մտնում է հաջողություն, մտնում է հաղթանակ։ Սյուզի, 30 տարեկան, անձնական։ Սյուզի, 30 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզիի համար։ Կան խնդիրներ, սիրելի Սյուզի, Կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց այդ խնդիրները, պրոբլեմները լուծվում են։ Ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություն։ Ուղղակի կամաց-կամաց է մտնում դա ձեր կյանքի մեջ, կամաց-կամաց է մտնում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ջիվան, 22 տարեկան, անձնական։ Ջիվան, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Ջիվան, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, որի պատճառով ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և կլինի անձնական հաջողություն։ Ձեր մայրական ազգը անեծքի տակ է։ Լուսինե, 46 տարեկան, անձնական։ Լուսինե, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Լուսինե, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների նպատակների կատարում, ինչ երազանք նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Եթե նույնիսկ կա խնդիր, կա պրոբլեմ, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով, հաղթանակած դուրս եք գալիս։ Ասիա, 33 տարեկան, տուն կգնեք, թե ոչ։ Ասիա, 33 տարեկան, տուն կգնեք, թե ոչ։ Այո, սիրելի Ասիա, դուք տուն կգնեք, ձեզանից էլ աշկա լուսանք եմ սպասում։ Դուք տուն կգնեք։ Նարեկ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Նարեկ։ Նարեկ, 40 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում։ Գիտեք, ինչ ոնց որ փակված լինի, գլխի վրա տարած լինի։ Դուք վազում, վազում մոտենում եք, բայց անձնական կյանքում ցույց է տալիս, որ խնդիրներ և պրոբլեմներ կա։ Սիրելի Նարեկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կապ, ձեր անձնականի վրա կա գիր, որի պատճառով խնդիրներ կա, պրոբլեմներ կա ձեր և անձնական ոլորտի մեջ, և գործնական ոլորտի մեջ, որովհետև այս նեգատիվը միայն ձեր անձնականի վրա չի ազդում, ինքը ձեր բոլոր ճանապարհները փակում է։ Սիրելի Նարեկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կապանքները ձեր վրայից մաքրեք և անձնական կլինի, և գործնական կլինի։ Քանի այս կապանքը կա, սիրելի Նարեկ, դուք ոնց որ նստած մնում եք, նստած, քնած վիճակում եք։ Մարգարիտա, 29 տարեկան, անձնական։ Մարգարիտա, 29 տարեկան, անձնական։ Սիրելի Մարգարիտա, ձեր անձնական ոլորտում կա խնդիր, կա պրոբլեմ, ոնց որ ձեր անձնականը փակված է։ Սիրելի Մարգարիտա, կա նեգատիվ, կա մախակախարտանք, հնարավոր է անհատական ձեր վրա, հնարավոր է ձեր մայրական ազգի վրա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի անձնական, սիրելի Մարգարիտա, այս մագիան ամբողջովին փակում է ձեր անձնականը։ Անի Արա, հուլիս ամսին հղիություն կլինի թե ոչ։ Անի Արա, հղիություն կլինի թե ոչ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ հղիություն կլինի։ Գիտեք ինչ, սիրելի Աննա, սիրելի Արա, որպեսզի հղիություն լինի, չի կարելի ամեն գիշեր մտածել, թե այսօր հղիություն կլինի։ Մի քիչ ազատ եղեք, մի քիչ հանգիստ եղեք, մի քիչ ազատ էներգետիկա ունեցեք, որպեսզի լինի հղիություն։ Երբ որ մարդը ամեն գիշեր մտածում է, այսօր հղիություն կլինի, կլինի, չի լինի։ Ինքը իր մտածմունքով, իր էներգետիկ դաշտով փակում է այդ հղիության ճանապարհը։ Այո, հղիություն դուք կունենաք, հղիություն կլինի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով դուք ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Վահրամ, 41 տարեկան, անձնական։ Վահրամ, 41 տարեկան, անձնական։ Վահրամի վրա կա թուղթուգեր, որի պատճառով անձնականը չի լինում, թերի է, կիսատ է։ Որպեսզի Վահրամը ունենա անձնական, պետք է Վահրամը այս կախարդանքից, այս մագիայից ձերբազատվի։ Եթե Վահրամը այս մագիայից չձերբազատվի, ոչ միական անձնական խնդիրներ կունենա, այլև միզասեռական ուղիների հետ կապված մեծ բարդություններ կունենա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ասիա, 61 տարեկան, առողջական։ Ասիա, 61 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ասիայի համար։ Ասիա, 61 տարեկան, առողջական։ Կա առողջական խնդիրներ, սիրելի Ասիա, դժվարություններ է ցույց տալիս։ Գիտեք ինչ, սիրելի Ասիա, ցույց է տալիս, որ առողջական խնդիրներ կա, ոնց որ ախտորոշում չլինի, հնարավոր է սխալ ախտորոշում։ Գիտեք ինչ, սիրելի Ասիա, խորհուրդ եմ տալիս, եթե այդ ախտորոշումը ձեր դուրը չի գալիս, դիմեք ուրիշ բուժհիմնարկության և այնտեղ լրիվ ուրիշ ախտորոշում կլինի և բուժման պրոցեդուրաները ավելի արդյունավետ կլինի։ Այստեղ ցույց է տալիս, սիրելի Ասիա, ես չեմ տեսնում այն ախտորոշումը, ինչ որ ձեզ տվել են, որպեսզի դա 100% լավ լինի, ճիշտ լինի, դիմեք ուրիշ բուժհիմնարկության, լրիվ հնարավոր է ուրիշ բուժում, ուրիշ միջամտություն, դիմեք ուրիշ բուժհիմնարկության և կլինի առողջացում, կլինի լավացում, սիրելի Ասիա։ Սելվի, 60 տարեկան, անձնական։ Սելվի, 60 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սելվիի համար։ Սիրելի Սելվի, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, հնարավորություններ, եթե նույնիսկ կա պրոբլեմ, դուք այդ պրոբլեմից դուրս եք գալիս հաղթանակով։ Զարա, 26 տարեկան, անձնական։ Զարա, 26 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Զարա, ձեր ֆինանսական ոլորտում։ Չեք կարողանում այդ խնդիրներից դուրս գալ։ Սիրելի Զարա, և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում կա պրոբլեմներ։ Ցանկանում եք սեփական ուժերով դրանից ձերբազատվել, բայց այդ իրավիճակից դուք սեփական ուժերով չեք կարողանա դուրս գալ։ Ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որի պատճառով դուք ինչքան էլ շարժվում եք, նորից գալիս եք քանդված, կոտրած տաշտակի դեմ եք կանգնում, անընդհատ արգելափակուցի առաջ եք, փակուղու առաջ եք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան ձեր վրայից մաքրեք և կլինի և անձնական, և ֆինանսական հաջողություն։ Քանի այս մագիան կա, քանի գնա ավելի քաոսը ձեր կյանքի մեջ ավելի կշատանա։ Անի, 26 տարեկան, երբ երեխա կունենա։ Անի, 26 տարեկան, երբ երեխա կունենա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 26 տարեկան, երբ երեխա կունենա։ Սիրելի Անի, ձեր վրա կա կախարդանք, ձեր և ձեր ամուսնու, ձեր զույգերի վրա կա կախարդանք, որի պատճառով հնարավոր է երեխա չունենաք։ Որպեսզի լինի բալիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր զույգը մաքրեք այս նեգատիվից, կլինի բալիկ։ Քանի այս նեգատիվը կա, չի լինի բալիկ, սիրելի Անի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արթուր Արմինե, կամուսնանաք թե ոչ։ Արթուր Արմինե, կամուսնանաք թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր, սիրելի Արմինե, և ֆինանսական խնդիրներ, և ընդհանրապես չէ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով չեք ամուսնանում։ Ոչ Արթուրը կարողանա ամուսնանալ, ոչ էլ դուք կարողանաք ամուսնանալ, քանի այս նեգատիվը կա։ Որպեսզի լինի ամուսնություն, պետք է այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հերմինե, 28 տարեկան, անձնական։ Հերմինե, 28 տարեկան, անձնական։ Սիրելի Հերմինե, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս հնարավորություն։ Եթե նույնիսկ խնդիրներ, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ հնարավորություններ է բացվում, հորիզոններ, ճանապարհներ է բացվում։ Նունե, 44 տարեկան, այս տարի տուն կունենաք թե ոչ։ Նունե, 44 տարեկան, այս տարի տուն կունենաք թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Նունե, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով դուք անընդհատ կռիժ եք, տանիք եք կորցնում։ Քանի այս նեգատիվը կա, չի լինի այս տարի տուն։ Եվ որպեսզի տուն ունենաք, որպեսզի ձեր սեփական տունը ունենաք, ձեր սեփական տանիքը ունենաք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի սեփական տանիք, սեփական տուն։ Չէ, սիրելի Նունե, չեք կարողանա։ Անընդհատ տուն եք կորցնում, անընդհատ ոնց որ գերեզմանի կորուստ, հողի կորուստ է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Լիլիթ, 31 տարեկան, այս տարի կամուսնանաք թե ոչ։ Լիլիթ, 31 տարեկան, այս տարի կամուսնանաք թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ վախեր կա ձեր կյանքի մեջ, սիրելի Լիլիթ։ վախեր կա, բայց դուք այդ վախերը կհաղթահարեք, ձեզ ցույց է տալիս ամուսնություն։ Դուք նույնիսկ ընտրության առաջ եք կանգնելու, սիրելի Լիլիթ, լսեք ձեր ներքին ձայնին, որ մարդուն, որ ձեր ներքին ձայնը ասեց, որ այդ անձնավորության հետ ամուսնություն է լինելու, երջանիկ եք լինելու, այդ մարդու հետ էլ ամուսնացեք, այդ մարդու ձեր ընտրությունը կատարեք դեպի այդ մարդը, ուրիշներին մի լսեք, լսեք ձեր ներքին ձայնին։ Այո, ամուսնություն կա, սիրելիս։ Ամուսնություն կա, Մերի, 44, ընդհանրապես ձեզանից էլ աշխարհուսանք եմ սպասում։ Մերի, 44 տարեկան, ֆինանսական աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի, 44 տարեկան։ Կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, կա խնդիրներ ձեր ֆինանսական ոլորտում։ Սիրելի Մերի, ձեր վրա կա թուղթուգիր, որը ամբողջովին փակում է և ձեր հաջողության ճանապարհը, և ձեր ֆինանսական հաջողության ճանապարհը։ Սա խնդիրներ է բերելու նաև ձեր անձնական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և անձնական, և ֆինանսական ոլորտում խնդիրներից ամբողջովին կձերբազատվեք։ Քանի կա այս նեգատիվը, ֆինանսական ոլորտում հաջողություն ցույց չի տալիս, ընդհակառակը պրոբլեմներ և հետընթաց կլինի։ Էլմիրա Վահակ, կլինեն միասին, թե ոչ։ Էլմիրա, Էսմինա Վահակ, կլինեն միասին, թե ոչ։ Էսմինա Վահակ։ Ոչ, սիրելի Էսմինա, սիրելի Վահակ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով չեք լինի միասին։ Քանի այս նեգատիվը կա, չեք լինի, որպեսզի լինեք միասին, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի միություն։ Հովո, 44 տարեկան, երեխա կունենաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովհաննեսի համար։ Հովհաննես, 44 տարեկան, բալիկ կլինի, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Հովհաննես։ Կա խնդիրներ, այո, դուք բալիկ կունենաք, սիրելի Հովհաննես։ Ճիշտ է, հնարավոր է բժշկական միջամտություն լինի, բայց դուք երեխա կունենաք, ձեր ընտանիքի մեջ երեխա կլինի։ Հնարավոր է բժշկական միջամտությունով, բայց երեխա կլինի։ Ծաղիկ, 48 տարեկան, ընդհանուր։ Ծաղիկ, 48 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Ծաղիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Ծաղիկ։ Կարինե, 33 տարեկան, անձնական։ Կարինե, 33 տարեկան, անձնական։ Սիրելի Կարինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Սաթիկ, 43 տարեկան, անձնական։ Սաթիկ, 43 տարեկան, անձնական։ Բարև ձեզ, Սաթիկ, 43 տարեկան, անձնական։ Սիրելի Սաթիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր անձնականը ամբողջովին փակված է, չկա անձնական, ավերակ է, դատարկություն է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Սաթիկ, որպեսզի լինի անձնական։ Ռուսլան, 33 տարեկան, ֆինանսական։ Ռուսլան, 33 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Ռուսլան, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով և ֆինանսական խնդիրներ կա, և անձնական խնդիրներ կա, և փաստաթղթային պրոբլեմներ կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Ձեր վրա կա կախարդանք, սիրելի Ռուսլան։ Լսվում է իմ ձայնը, սիրելիներս։ Տիգրան, 48 տարեկան, առողջական։ Տիգրան, 48 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, 48 տարեկան, առողջական։ Սիրելի Տիգրան, ձեր առողջական խնդիրը դա ոչ թե միայն ֆիզիոլոգիական խնդիր է, այլ ձեր վրա կա թուղթուգիր, որը բերել է այդ առողջական խնդիրը, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում, որպեսզի լինի առողջացում, բուժպրոցեդուրայի հետ անպայման նայեք ձեր բիոէներգետիկ դաշտը մաքրեք, որպեսզի լինի առողջացում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքից որ ձերբազատվեք, առողջացում կլինի։ Նարէ, 27 տարեկան, ընդհանուր։ Նարէ, 27 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեի համար։ Նարէ, 27 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Նարէ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում հաջողություն է, երջանկություն է, երազանքների, նպատակների կատարում է, անձնական երջանկություն, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Նարէ, հաջողություն է ցույց տալիս, երազանքների, նպատակների կատարում է ցույց տալիս։ Սիրելի Սրբուհի, դուք անպայման համալսարան կընդունվեք։ Ես անչափահասներին չեմ նայում, բայց դուք անպայման համալսարան կընդունվեք, սիրելի Սրբուհի։ Իմ ներքին ձայնը ձեզ ասում է, որ դուք համալսարան կընդունվեք։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Աննա, 33 տարեկան, անձնական։ Աննա, 33 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, սիրելի Աննա։ Փակված է ձեր անձնական ճանապարհը։ Դուք ինչ որ ելքեր եք ման գալիս, բայց այդ ելքերը չեն ստացվում։ Անընդհատ ցույց է տալիս ձեր անձնական ոլորտում խնդիրներ և պրոբլեմներ, սիրելի Աննա։ Սիրելի Աննա, ձեր անձնականը ամբողջովին քնած է։ Ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով անընդհատ անձնական պրոբլեմներ է, անձնական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս քնած վիճակը անձնական ոլորտում մաքրեք, որպեսզի լինի անձնական։ Քնած է ձեր անձնականը, բացակայում է, սիրելի Աննա։ Ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա անձնականը ամբողջովին փակված է։ Էդգար, 33 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդգարի։ Էդգար, 33 տարեկան։ Էդգարի վրա կա թուղթուգիր։ Էդգարի վրա կա թուղթուգիր, փակված է և անձնականը, փակված է Ուրեմն լավ չեմ բացել, սիրելի Աննա։ Գիտեք ինչ, Էդգարի վրա կա թուղթուգիր, Էդգարի վրա կա անեծք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի Էդգարի մոտ լինի անձնական հաջողություն։ Էդգարի վրա կա նեգատիվ։ Նարեկ, 25 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Նարեկ, 25 տարեկան, ապագա։ Սիրելի Նարեկ, ձեր վրա կա կատարված թուղթուգիր, խնդիրներ կա ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Հնարավոր է լինի և գիր, հնարավոր է և անեծք լինի մայրական ազգի կողմից։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, դուք դեռ ջահել եք, վազում եք, ձեզ թվում է, թե ամեն ինչ լավ կլինի, բայց դա ժամանակավոր է, դուք ուղղակի կունենաք ժամանակի կորուստ, որը ամենամեծ կորուստն է և էներգիայի կորուստ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Հովսեփ Մայրամ։ Ձեզ ճակատագիրը կլինի, թե ոչ։ Հովսեփ Մայրամ։ Ընդհանրապես ոնց որ նեղված լինեք, սիրելի Հովսեփ, ձեր անձնական ոլորտում։ Այո, ձեր ճակատագիրը կլինի, դուք վախենում եք, դուք նեղված եք, բայց ձեր ճակատագիրը կլինի։ Ձեզանից էլ, սիրելի Հովսեփ, աչքալուսանք եմ սպասում։ Գրիգոր, 29 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Գրիգոր, 29 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Գրիգոր, ձեր անձնական ոլորտում։ Սիրելի Գրիգոր, ձեր վրա կա սիրային մագիա, ձեր անձնականը փակված են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձեր վրա կա սիրային մագիա, որը և ձեր անձնականի վրա է ազդում, և ձեր ֆինանսականի վրա է ազդում։ Սիրելի Գրիգոր, ձերբազատվեք այս մագիայից, որպեսզի ձեր բոլոր ճանապարհները բացվեն։ Փակված է ձեր կյանքի բոլոր ճանապարհները, անընդհատ խնդիրներ, խնդիրներ և պրոբլեմներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ճիշտ չգիտեմ, դուք ում եք դիմել, չգիտեմ, կարող եք այդ մարդուն նորից դիմեք, որովհետև ցույց չի տալիս մաքրման գործողություն։ Ուրեմն նորմալ մարդու չեք դիմել։ Պետք է դիմեք այնպիսի մարդու, որը որ էներգիա ունի, կարող է տվյալ մարդու հետ աշխատի։ Գոռ, 29 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Գոռի համար։ Գոռ, 29 տարեկան։ Գոռ։ Սիրելի Գոռ, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա մագիա, փակված է ձեր մոտ ամեն ինչ, դուք էլ լավ գիտեք, ինչին ձեռ եք տալիս, չի ստացվում, ամեն ինչ փակված է, ամեն ինչ քանդված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի ամեն ինչ ձեր կյանքի մեջ լինի առողջացում, լինի լավացում, լինի հաջողություն ու երջանկություն։ Նարինե, 52 տարեկան, առողջական։ Նարինե, 52 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Նարինե, 52 տարեկան, առողջական։ Սիրելի Նարինե, ձեր առողջական խնդիրը դա ոչ միայն ֆիզիոլոգիական խնդիր է, դա նեգատիվի արդյունք է։ Ոչ միայն պետք է լինի բուժման պրոցեդուրա, բուժման պրոցեդուրայի հետ նաև կատարեք ձեր բիոէներգետիկ դաշտի մաքրում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր վրայից այս նեգատիվը մաքրեք, որպեսզի լինի լավացում։ Իսկ եթե կա այս նեգատիվը, նույնիսկ առողջական այդ բուժպրոցեդուրաները, քիմիական նյութերը ձեզ չեն օգնի, ընդհակառակը ավելի կվատթարացնեն ձեր առողջական վիճակը, և պետք է բիոէներգետիկ դաշտը մաքրվի, և պետք է ինքնըստինքյան ձեր ֆիզիոլոգիական այդ խնդիրները վերացվի, որպեսզի լինի առողջացում։ Ձեր առողջական խնդիրի հիմնական պատճառը ձեր վրա եղած կախարդանքն է, թուղթուգիրն է, անեծքն է։ Արման, 30 տարեկան, անձնական։ Արման, 30 տարեկան, անձնական։ Սիրելի Արման, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դա կատարվելու է։ Հաջողություն է ցույց տալիս Արմանի կյանքի բոլոր ոլորտներում, հատկապես անձնական ոլորտում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մերի, 45 տարեկան, ֆինանսական։ Մերի, 45 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Մերի, ձեր ֆինանսների վրա կա կապանք։ Ձեր ֆինանսական հաջողությունը մագիայի տակ է, գործողություն է կատարած, ձեր ֆինանսական հաջողությունը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք և դուք կունենաք ֆինանսական հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզանից շատ, բոլորիդ էլ շնորհակալ եմ։ Դավիթ Քնարիկ, երբ կմիանաք։ Դավիթ Քնարիկ, երբ կմիանաք։ Սիրելի Դավիթ, սիրելի Քնարիկ, ձեր բաժանության պատճառը թուղթուգիրն ու անեծքն է։ Քանի կա այս թուղթուգիրը, քանի կա այս անեծքը, չեք միանա։ Որպեսզի լինի միացում, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի միացում։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում միացում։ Լիլիթ, 21 տարեկան, ինչ է սպասվում ձեր աշխատանքային ոլորտում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 21 տարեկան։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա նեգատիվ, ձեր և հայրական և մայրական ազգը ամբողջովին նեգատիվի տակ է, և անձնական խնդիրներ կա, և ֆինանսական խնդիրներ կա, և առողջական խնդիրներ կա։ Սիրելի Լիլիթ, որպեսզի լինի ֆինանսական հաջողություն, հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս նեգատիվից, ձերբազատվեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, Մերի, 45 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի 45 տարեկան առողջական։ Սիրելի Մերի, ցույց է տալիս առողջացում, ցույց է տալիս ապաքինում։ Ճիշտ է, ցույց է տալիս բուժման պրոցեդուրաներ, բայց այդ բուժման պրոցեդուրաները ձեզ բերելու է լավացում և առողջացում։ Լիլիթ, 20 տարեկան առողջական։ Լիլիթ, 20 տարեկան առողջական։ Սիրելի Լիլիթ, լավացում է ցույց տալիս, առողջացում է ցույց տալիս։ Ճիշտ է, որոշակի բուժպրոցեդուրաներ է պետք, անհրաժեշտ բուժհիմնարկ պետք է դիմեք, բայց առողջացում է ցույց տալիս, ապաքինում է ցույց տալիս։ Կապ չունի ձեր հիվանդությունը նեգատիվի, թուղթուգրի և անեծքի հետ։ Անի, 34 տարեկան առողջական։ Անի, 34 տարեկան առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 34 տարեկան առողջական։ Սիրելի Անի, ձեր առողջական խնդիրը, ձեր ֆիզիոլոգիական խնդիրը, դա թուղթուգրի անեծքի պատճառ է, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի առողջացում, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի լավացում։ Քանի կա այս մագիան, ավելի վատ է լինելու ձեր առողջական վիճակը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար, շնորհակալ եմ ձեր լայքերի համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր էներգիան կհասնեք, իմ տված էներգիայի դիմաց ձեր էներգիայով կփակեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արևիկ, 29 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արևիկի համար։ Սիրելի Արևիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում մտնելու է հաջողություն, եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Արևիկ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Նարեկ, 39 տարեկան, առողջական։ Նարեկ, 39 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Նարեկ, բայց այդ խնդիրները լուծվում են, առողջացում է ցույց տալիս, ապաքինում է ցույց տալիս, լավացում է ցույց տալիս։ Նարեկի մոտ հիվանդությունը ժամանակավոր է, ինքը կապաքինվի, կառողջանա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Մարինե Հաղթանակ, միասին կլինեք, թե ոչ։ Մարինե Հաղթանակ, միասին կլինեք, թե ոչ։ Ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով դուք միասին չեք լինի։ Ոչ, դուք միասին չեք լինի, որովհետև կա թուղթուգիր, կա անեծք։ Դուք նաև առանձին-առանձին չեք կարողանա ձեր անձնական երջանկությունը ստեղծել, քանի այս կախարդանքը մագիան կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, նոր հնարավոր է միասին լինեք, հնարավոր է նաև անձնական երջանկություն լինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Գրեթա, 52 տարեկան, գործնական։ Գրեթա, 52 տարեկան, գործնական։ Խնդիրներ կա, սիրելի Գրետա, ձեր գործնական ոլորտում, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր գործնականը փակված է, ձեր ֆինանսականը փակված է, կա նաև առողջական խնդիրներ, կա նաև անձնական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր վրայից մաքրեք այս նեգատիվը, սիրելի Գրետա, նոր կլինի ձեր կյանքի բոլոր ոլորտներում հաջողություն։ Արևիկ, 36 տարեկան։ Երբ կունենաք կանանցի երջանկություն, ի՞նչն է խանգարում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արևիկի համար։ Արևիկ, 36 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Արևիկը, ձեր երջանկությունը խանգարում է ձեր տոհմական ազգի վրա կա անեծք։ Եւ հայրական, եւ մայրական անձն է ցույց տալիս, որի պատճառով չկա անձնական կանանցի երջանկություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, այս անեծքի էներգիայից ձերբազատվեք, դուք դեռ երիտասարդ եք, դուք կանանցի երջանկություն ունենալու համար դեռ ժամանակ ու հնարավորություն ունեք։ Մաքրվեք, ձեր անձնական երջանկությունը փակում է ձեր եւ հայրական, եւ մայրական ազգի վրա եղած նեգատիվը։ Դավիթ, 65 տարեկան, առողջական։ Դավիթ, 65 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, ձեր առողջական ոլորտի հետ կապված խնդիրներ կա, պրոբլեմներ կա, վախեր կա։ Սիրելի Դավիթ, ձեր առողջական խնդիրը դա ոչ միայն ֆիզիոլոգիական խնդիր է, դա նեգատիվի արդյունք է, թուղթուգրի անեծքի արդյունք է։ Դուք ոնց որ չեք կողմնորոշվում, նույնիսկ հնարավոր է ճիշտ ախտորոշում չլինի, որպեսզի լինի ճիշտ ախտորոշում, որպեսզի լինի ճիշտ բուժում, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, սիրելի Դավիթ, նոր կլինի ճիշտ բուժում, նոր կլինի լավ մասնագետ, նոր կլինի առողջացում։ Քանի այս նեգատիվը կա, չի լինի առողջացում։ Ձեր առողջական խնդիրը ոչ թե ձեր ֆիզիոլոգիական խնդիրն է, այլ ձեր վրայի կատարված կախարդանքի մագիայի բերած խնդիրն է։ Աննա Հարութ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի եւ Հարութի համար։ Աննա Հարութ։ Սիրելի Աննա, սիրելի Հարութ, ձեր վրա կա նեգատիվ, ձեր ընտանիքի վրա կա նեգատիվ, որի պատճառով վազք կա, արդյունք չկա, տարաձայնություններ կա, պրոբլեմներ կա եւ անձնական ոլորտի հետ կապված, եւ ֆինանսական ոլորտի հետ կապված, որպեսզի այդ բարդությունները ավելի չշատանան, որպեսզի այդ բարդությունները ձեր ընտանեկան բաժանության, ընտանիքի քանդման առաջ չկանգնեցնեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի ընտանեկան երջանկություն, ընտանեկան հաջողություն։ Նունե, 27 տարեկան, անձնական։ Նունե, 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, սիրելի Նունե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Ձեր կյանքի մեջ մտնում է անձնական երջանկություն, եւ անձնական երջանկություն, եւ ֆինանսական հաջողություն։ Խնդիրները, պրոբլեմները ժամանակավոր են եւ լուծելի են։ Էլմիրա, 42 տարեկան, ֆինանսական։ Էլմիրա, 42 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Էլմիրա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր ֆինանսները ամբողջովին փակված է։ Չկա ֆինանս, պարտքեր, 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 մինուսներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, կլինի ֆինանսական հաջողություն։ Ընդհանրապես ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ պրոբլեմ է, ամբողջովին փակուղու առաջ եք կանգնած։ Դիմեք էքստրասենսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, կլինի հաջողություն եւ ֆինանսական ոլորտում, եւ անձնական ոլորտում։ Ես է ձեզանից եմ շնորհակալ, ես է ձեզանից եմ շնորհակալ։ Անի 35 տարեկան առողջական։ Անի 35 տարեկան առողջական։ Սիրելի Անի, լավացում է ցույց տալիս, դուք ապաքինվելու եք, դուք այդ առողջական խնդիրները հաղթահարելու եք։ Լավացում է ցույց տալիս, ապաքինում է ցույց տալիս։ Ասիա 32 տարեկան ընդհանուր։ Ասիա 32 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ասիայի համար։ Սիրելի Ասիա, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողություն։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում և ձեր դեմ հաջողություն է, հաղթանակներ է, երազանքների, նպատակների կատարում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ռազմիկ 40 տարեկան անձնական։ Ռազմիկ 40 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռազմիկ, ձեր անձնական ոլորտում։ Գլխի վրա դարած է ամբողջովին։ Գիտեք ինչ, սիրելի Ռազմիկ, ճիշտ է, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, ոնց որ ամեն ինչ գլխի վրա դարած և խառնված լինի, բայց ցույց է տալիս, որ որոշակի ժամանակ հետո ձեր անձնական կյանքի մեջ մտնելու է հաջողություն, մտնելու է երջանկություն։ Հաջողություն է մտնելու, սիրելի Ռազմիկ։ Ժամանակավոր դժվարություններ են, դուք դրանք կհաղթահարեք, դուրս կգաք։ Արփինե Արթուր, անձնական։ Արփինե Արթուր, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Արփինե, սիրելի Արթուր։ Այդ խնդիրները որոշակի ձևով ձեր անձնական ոլորտի վրա ազդում են։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, դուք այդ խնդիրներից կկարողանաք ձերբազատվել, կկարողանաք ազատվել։ Հիմնականում ցույց է տալիս ֆինանսական պրոբլեմներ, դժվարություններ, բայց այդ ֆինանսական պրոբլեմներից, դժվարություններից կձերբազատվեք և ձեր անձնական ոլորտում էլ կմտնի հաջողություն և երջանկություն։ Ժամանակավոր են այդ խնդիրները, դուք Աստծու կամքով ուժ կունենաք, հնարավորություն կունենաք այդ խնդիրները հաղթահարել և այդ խնդիրներից հաղթանակած դուրս գալ։ Հարութ Հերմինե, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հարութի և Հերմինեի համար։ Կա խնդիրներ, հնարավոր է աշխատանքային ոլորտում, հնարավոր է ֆինանսական ոլորտում, գիտեք ինչ խնդիրներ կան, բայց այդ խնդիրները լուծվում են, այդ խնդիրները հաղթահարելի են, ձեր կյանքի մեջ մտնելու է հաջողության ժամանակահատված։ Ժամանակավոր խնդիրներ են, որոնք ունենալու են նաև դրական լուծումներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս հաղթանակով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Շատ շատ շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր սրտիկների, ձեր լայքերի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նվերների համար շատ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Գևորգ, 58 տարեկան, անձնական, Գևորգ, 58 տարեկան, անձնական։ Սիրելի Գևորգ, ձեր անձնական ոլորտում կան խնդիրներ, ձեր անձնականը քնած է, չեք կարողանում այդ խնդիրներից ձերբազատվել։ Այո, ձեր անձնականը քնած է, սիրելի Գևորգ, բայց շուտով արթնացում կլինի։ Գիտեք ինչ, Աստծու կամքով ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս հաղթանակով։ Երանուշ, 72 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Երանուշի համար։ Երանուշ, 72 տարեկան, առողջական։ Կա առողջական խնդիրներ։ Կա առողջական խնդիրներ։ Գիտեք ինչ, լավացում է ցույց տալիս։ Ճիշտ է, կա առողջական խնդիրներ, առողջական խնդիրները կապ չունեն թուղթուգրի, կապ չունեն անեծքի հետ, դա ֆիզիոլոգիական խնդիր է, ցույց է տալիս, որ կա լավացում, կա առողջացում, իհարկե անպայման պետք է դիմեք բուժհիմնարկության, լինելու է լավացում և առողջացում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Վիկտորիա, 64 տարեկան, առողջական։ Կա առողջական խնդիրներ, սիրելի Վիկտորիա, բայց նաև կա ապաքինում, կա լավացում։ Բուժման պրոցեդուրաները անցնելու են ի օգուտ ձեզ, ապաքինում է ցույց տալիս, լավացում է ցույց տալիս, սիրելի Վիկտորիա, մի վախեցեք, ամեն ինչ լավ է լինելու։ Վալեր, 39 տարեկան, մինչև այս տարվա վերջը կպսակվեք, թե ոչ։ Վալեր, 39 տարեկան, ամուսնություն կլինի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վալերի համար։ Կա խնդիրներ, սիրելի Վալեր, ձեր անձնական ոլորտում։ Սիրելի Վալեր, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը չի թողնում, որ լինի ամուսնություն։ Գալիս, գալիս, չի ստացվում։ Քանի կա այս նեգատիվը, չի լինի ամուսնություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի ամուսնություն։ Այս նեգատիվը փակում է ձեր ամուսնության ճանապարհը, սիրելի Վալեր։ Արմինե, ահա։ Արմինե, 41 տարեկան, ապագա։ Արմինե, 41 տարեկան։ Ուրեմն լավ չեն մաքրել, սիրելի Վալեր։ Արմինե, 41 տարեկան, ապագա։ Արմինե, 41 տարեկան, ապագա։ Կաղա, սիրելի Արմինե, տարապես ցույց է տալիս, որ խնդիրներ կա։ Խնդիրներ կա, բայց այդ խնդիրները լուծելու են։ Ձեր կյանքի մեջ մտնում է հաջողության ժամանակահատված և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրները, պրոբլեմները հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր Թինա, 32 տարեկան, անձնական։ Թինա, 32 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Թինա։ Սիրելի Թինա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը ձեր անձնական ոլորտում բերում է խնդիրներ, փակում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական երջանկություն։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Թինա, չկա անձնական երջանկություն։ Լիանա, 42 տարեկան, անձնական։ Լիանա, 42 տարեկան, անձնական։ Լիանա, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Լիանա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական երջանկություն։ Փակված է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր սրտիկների, ձեր լայքերի համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լուսինե, 29 տարեկան, անձնական։ Լուսինե, 29 տարեկան, անձնական։ Սիրելի Լուսինե, կա խնդիրներ և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում։ Գիտեք ինչ, սիրելի Լուսինե, ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, կա պրոբլեմներ, բայց դա ժամանակավոր է, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողություն և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Հեղինե, 37 տարեկան, անձնական, Հեղինե, 37 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հեղինե, ձեր անձնական ոլորտում։ Սիրելի Հեղինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով կա և անձնական խնդիր, կա նաև առողջական խնդիր, կա նաև ֆինանսական խնդիր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն։ Խնդիրներ կան և քանի գնան այդ խնդիրները ավելի կշատանան, ավելի ձեզ վատ իրավիճակների առաջ կկանգնեցնեն։ Արթուր, 38 տարեկան, կգնա Հայաստանից, թե ոչ։ Արթուր, 38 տարեկան, կգնա Հայաստանից, թե ոչ։ Այո, այո, կգնա Հայաստանից։ Այո, Արթուրը կգնա Հայաստանից։ Արփինե, 38 տարեկան։ Արփինե, 38 տարեկան։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիր է, դժվարություններ է, պրոբլեմներ է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, սիրելի Արփինե, որպեսզի լինի հաջողություն։ Գիտեք ինչ, սիրելի Արփինե, այն ինչ որ ձեր վրա գրած է ճակատագրով, իսկ ձեր ճակատին շատ լավ բաներ է գրած, դրանք ոչ մեկը չեն կատարվում, որովհետև այս նեգատիվը դրանք ամբողջովին փակում է, փակում է։ Մաքրվեք, որպեսզի լինի հաջողություն։ Ինչպես գիտեք, սիրելիներս, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, համախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սիրելիներս, ավարտում եմ իմ ուղիղ եթերը։ Ի նկատի ունեցեք, հաջորդ ուղիղ եթերը լինելու է հաջորդ շաբաթ, հաջորդ կիրակի օրը ժամը 2-ից մինչև 4-ը։ Եթե ձևը ում չկարողացա պատասխանել, կարող եք այդ ուղիղ եթերի ընթացքում նորից փորձեք ձեր հարցը տալ։ Եթե ունեք հարազատներ, բարեկամներ, ովքեր որ ունեն պրոբլեմներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պայծառատեսի կանխատեսումները, իրենց նույնպես տեղյակ պահեք, թող իրենք նույնպես միանան այս ուղիղ եթերներին, որպեսզի կարողանամ նաև իրենց հարցերին պատասխանել։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հաջողություն, ցտեսություն։